24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորության թեկնածու Սուրեն Սուրենյանցը։ Բարև ձեզ, պարոն Սուրենյանց, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Խոսենք երեկվա եւ այսօրվա մասին, Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովը երեկ տեղի ունեցավ, այսօր արդեն Եվրամիություն Հայաստան առաջին գագաթնաժողովներ ու հերթներ հնչեցին եւ Հայաստանից եւ Ֆրանսիայից Եվրամիության կողմից։ Դուք ինչպես եք գնահատում ելույթները, ինչ կարևոր մեսիջներ կային Հայաստանին ուղղված եւ արտաքին աշխարհին։ Տեսեք, այդ երկու գագաթնաժողովները ինստիտուցիոնալ օրակարգային առումով փոխկապակցված միջոցառումներ են, ինչքան էլ դրանց ինստիտուցիոնալ նշանակությունը տարբեր լինի, ընդհանրապես արդյունքներով են դատում գագաթնաժողովերի կամ նման միջոցառումների մասին։ Ակնհայտորեն այս միջոցառումների թայմինգը այնպես էր ընտրված, որ առավելագույն նպաստ բերեն Նիկոլ Փաշինյանի նախընտրական քարոզչությանը, այսինքն սա նախընտրական բոնուս էր Նիկոլ Փաշինյանին, ինչքան էլ այլ բացատրություններ հնչեն, սա ակնհայտ է, նույնիսկ Ալիևը իր ելույթում հիշատակեց, որ իր համաձայնությամբ է այս պահին Երևանում տեղի ունենում այդ գագաթնաժողովը։ Արդյոք այս գագաթնաժողովը առաջացրեց ռիսկեր, այո։ Ակնհայտորեն Եվրամիությունը իր կոնֆլիկտը Ռուսաստանի հետ բերեց մեր տուն։ Ինչու՞։ Սրա կոնֆլիկտ բերեց։ Այսպես կոչված գաղափարական հիմնավորումը կամ առանցքային ելույթը նման պնդման Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի շատ անպատասխանատու, որոշ դեպքերում ցինիկ ելույթներ կամ նույնիսկ ելույթներ է, որովհետև երեք նա մեկ անգամ չի ունեցել ելույթ կամ այսօր էլ շարունակել է, այո։ Տեսեք, նա ինչ է ասում։ Ըստեյության մեզ համարում է ռուսական արբանյակ կամ համարում էր, որ Հայաստանը մինչև 2018-ը եղել է ռուսական արբանյակ եւ որևէ մեկը չի ցանկացել գալ մեր երկիր։ Ավելորդ չեմ համարում նկատել, որ Մակրոնը անգամ իր նախորդներին է ծաղրուծանակի ենթարկում այս հայտարարությամբ, որովհետեւ Մակրոնի նախորդ հող 3 Ֆրանսիայի 3 նախագահները պետական այց են ունեցել Հայաստան։ Ավելին ասեմ, Հայաստանի 3 նախագահների քաղաքականությունը որոշակի շեղումներով, որոշակի զիգզագներով այնուամենայնիվ ենթակա է եղել հավասարակշռության դոկտրինին։ Եվ այնպես չի եղել, որ Հայաստանը մինչև 2018-ը միանշանակ ինչ-որ մեկի կցորդը լիներ, ինչ-որ մեկի դեմ։ Ուզում եմ հիշեցնել, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ եւ խաղաղության մեծ պայմանագիրն է կնքվել եւ առաջին պետական այցն է կատարվել Հայաստանի նախագահի Սպիտակնում, որտեղ դրան շատ բարձր մակարդակով ընդունվել են։ Ռոբերտ Քոչյանի հենց արտաքին քաղաքականությունը կոմպլեմենտար էր, այսինքն փոխլրացման բաղադրիչով։ Սերժ Սարգսյանը եւ քաղաքականություններ վարում, հենց իդեպ Սերժ Սարգսյանի օրոք է կնքվել ՍԵՊԱ-ն, որի մակարդակից չի էլ բարձրացել մինչև այսօր Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները, դա էլ նկատենք։ Եվ բացի այդ, եթե ռուսական սատելիտներ են եղել Հայաստանի 3 նախկին նախագահները, ինչու է Ֆրանսիան Նիկոլ Փաշինյանի օրինակով նրանց էլ պատվո լեգիոնի շքանշանի արժանացրել։ Հասկանում եք, Նիկոլ Փաշինյանին շողոքորթելու կամ նրան դիվիդենդ տալու նպատակով կամ ռուսների համար անհարմար վիճակ ստեղծելու համար չի կարելի անել նման անպատասխանատու հայտարարություններ։ Սա մեկ։ Նրա ելույթի մյուս դրվագը կօգնենք ռուսական զորքերը Հայաստանից դուրս բերելու հարցում, սա մատնում է Հայաստանի ինքնիշխանության թշվառությունը։ Պատկերացնում եք, երրորդ երկրի ղեկավար քիթը խոթում է հայ-ռուսական հարաբերությունների մեջ։ Օրինակ, մինչև 2018 թիվը հաստատ նման բան չէինք նկատի։ Այսօր Էմանուել Մակրոնը ասում է, որ Հարավային Կովկասը չպետք է դառնա կայսրությունների մրցակցության միջավայր։ Լրիվ համաձայն եմ նրա հետ։ Բա ինչին էր միտված երեկվա իր ամբողջ ելույթները։ Ինքը հենց երեք Ռուսաստանի հետ իր խնդիրները բերել էր Հայաստան։ Այսինքն այսօրվա եւ իր նախորդ օրվա հայտարարությունների մեջ կա մեծ կոնտրաստ։
Եվ որն է պատճառը կարծում եք։ Գիտեք, չէ, ոչ իմանալ չի փոխվել, ուղղակի այսօր հարմար էր այդ կոնտեքստի մեջ խոսել, այդ կոնտեքստի մեջ էր խոսում։ Ինձ համար ակնհայտ է, որ Մակրոնը որպես մանրադրամ է օգտագործում Հայաստանը, ամենայն հարգանքով Ֆրանսիայի եւ նրա ժողովրդի հանդեպ, ինքը անհարմարություններ է ստեղծում Ռուսաստանի համար, Ռուսաստանի քթի տակ, Ռուսաստանի հետ բանակցությունների եւ առևտրի դաշտ բացելու նպատակով։ Ոնց որ 2022 թվականի հոկտեմբերի 6-ը ոնց ծնվեց, Մակրոնը, Միշելը եւ մյուսները Ադրբեջանի հետ իրենց խնդիրները կարգավորելու նպատակով կամ ռուսների տարածաշրջանից դուրս մղելու նպատակով անդադ Նիկոլ Փաշինյանին հուշում էին նշաձողի իջեցնել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացում եւ ի վերջո այն նոր ճարտարապետությունը, ինչի համար երեք Նիկոլ Փաշինյանը գովերքում էր Էմանուել Մակրոնին, ըստ էության մեր ազգային ողբերգության ճարտարապետություն դարձավ, որտեղ մենք կորցրեցինք Արցախը։ Հիմա եթե Մակրոնին օրինակ ոչ այնքան ռետորական մի հարց տամ, ում արբանյակն է հիմա Հայաստանը։ Իր Միշելի եւ այլոց ստեղծած ճարտարապետության շնորհիվ չեմ կարծում, որ Հայաստանը հիմա Արևմուտքի Եվրամիության կամ նույնիսկ Ֆրանսիայի արբանյակն է դարձել, դուրս գալով ռուսական օրբիտայից։ Հայտնվել է թուրք-ադրբեջանական ակցիայի մեջ։ Եվ ինչքան էլ Մակրոնը եւ մյուսները հաշվարկեն մի հանգամանք, որ հայ ժողովուրդը ավելի շատ սրտով է արձագանքում, քան ուղեղով, եւ փորձում են հայ ժողովրդի ականջների համար հաճելի բառեր հնչեցնել, այս ժողովրդի մեջ ինտելեկտուալ բաղադրիչը բարեբախտաբար դեռ կա եւ մենք կարողանում ենք տեքստերից անդին հասկանանք ինչ խնդիրներ են լուծում։ Հիմա այս երկու հանդիպումներն ինչ տվեցին, այս երկու միջոցառումները ինչ տվեցին։ Հիմա Եվրամիության ինտեգրմանը արդյոք Եվրամիության անդամակցության արագացմանը նպաստեց այս գագաթաժողովը, ոչ։ Կարծեմ 40 կետից բաղկացած հռչակագիր են, չէ՞, քիչ առաջ տարածել Եվրամիությունն ու Հայաստան այդ գագաթաժողովի արդյունքներով։ Չկա չափելի որևէ բան, որ այսինքն Եվրամիության ղեկավարությունը որևէ հանձնառություն չի ստանձնել ԵՄ-ին Հայաստանի անդամակցությունը ապահովելու հարցում։ Ավելին ասեմ, 7 երկրներ կան, որոնք թեկնածու են եւ որոնց հետ բանակցություններ սկսված, նրանք են սպասում ԵՄ-ին իրենց ինտեգրվելու հերթին։ Նույնիսկ վիզաների ազատականացման հարցում ոչ մի չափելի բան չհաշվեց։ Սպասվում էր, որ այսօր գոնե այդ հարցում ինչ-որ մի բան կասեն շատ այնց շրջադարձային, գոնե ժամկետ կնշեն։ Աշխատանքները շարունակվում են, գործընթացները բայց այդ աշխատանքները ՍԵՊԱ-ի ստորագրման օրվանից կան 2017 թվականից, այնպես չի որ այդ 2018-ի հետ հիմա ավելի ինտենսիվ են աշխատանքները։ Դե գիտեք, եկեք ժամանակը ցույց կտա, էլի, այսպես ասեմ, ժամանակը ցույց կտա։ Այսինքն ես երեք ու այսօր Երևանում հատկապես Երևանում նկատեցի հակառուսական ստրիպտիզի մասնակիցների բուռն մրցավազք։ Ով ավելի հակառուսական հայտարարություններ կանի։ Հայտնի խեղկատակի պարագայում դա նորություն չէր, բարեբախտաբար ստվերում մնաց մի երկու հայտարարություն անելով, որովհետև Զելենսկին բոլորի ու շատերի համար արդեն դուրս գրված կարտա եւ առանձնապես նրա հայտարարությունները նախին աժիոտաժը չեն առաջացնում։ Ընդհանուր առմամբ Եվրոինտեգրման ուղղությամբ նույնիսկ որևէ գործնական բան մենք չտեսանք հիմա։ Արդյոք սա նպաստեց ժողովրդավարությանը։ Իհարկե ոչ։ Չէ։ Ես ավելի համարձակ Հայաստանը ավելի մոտ է Եվրոպային, քան երբևէ եղել է։ Մոտը լինելով ի՞նչ նկատի ունի Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Ասում ավելի մոտ ենք Եվրոպային, քան երբևէ եղել է։ Գիտեք, ես չեմ ուզում գործընկեր շատ կարևոր ինստիտուտի ղեկավարներից մեկին անվանարկեմ, բայց դատարկ մի հայտարարություն է առանց ինստիտուցիոնալ որևէ հիմքի։ Ես կրկնում եմ, մեր հարաբերությունները Եվրամիության հետ ինստիտուցիոնալ առումով ավելի սերտ չեն դարձել ՍԵՊԱ-ի համատեքստի համեմատ։ Գիտեք, շատ սիրուն բաժակաճառեր կարելի ասել, հուզվել, արտասվել, կարող է բանը Մակրոնը շատ գեղեցիկ դաշնամուր նվագել,
մեր ամենատաղանդը թմբուկ խփել, Վագն Խաչատրյանը դամքաշի ֆունկցիա կատարել, բայց դրանից քաղաքական process-ը եւ ինստիտուցիոնալ ամրապնդումը Հայաստան-Եվրամիության հարաբերությունների մեծ առաջընթաց չի գրանցում։ Հիմա օրինակ ֆոն դեր Լայենն ասում է, որ Հայաստանը Եվրոպայի հետ կապված առաջ պատմականորեն, իսկ այժմ նաև ապագայի տեսլական ունի։ Նա նշել է, որ Հայաստանն ապահովելու է դեպի Կասպից ծով եւ կենտրոնական Ասիա տանող ամենակարճ ճանապարհը։ Եկաք մեխի խփեցիք։ Նախկինում այդ ուղին փակ էր, սակայն այժմ ձեր խիզախ որոշման շնորհիվ իրավիճակը փոխվել է։ Եկաք մեխի խփեցիք։ Ուրսուլա դեր ֆոն դեր Լայենը ասում է Հայաստանից ինչ են ակնկալում։ Հայաստանը կարող է դառնալ Այսինքն իրանք ասում են, տարածաշրջանային կենտրոն եւ խաչմերուկ։ Միջին միջանցքը պետք է ապահովեք, որովհետեւ դա մեր մոտ կենսականորեն անհրաժեշտ է։ Որևէ մեկս կոմունիկացիաների բացմանը դեմ չենք։ Բայց իրանք փաստորեն ինչ են ասում։ Այս պարագայում էլ ասում են էլի նշաձողը ոչինչ իջեցրեք, թեկուզ այդ ճանապարհի նկատմամբ դուք վերահսկողությունը մասնակի կորցնեք, թեկուզ սուվերենիտետի խնդիրներ ունենաք, կարևորը մեր համար այդ միջին միջանցքն է։ Իրենք որ Հայաստան ասում են, չկարծեք 29800-ի դարդուցավն են։ Իրանց պետքա Ռուսաստանը դուրս մղվի տարածաշրջանից, միջին միջանցքը աշխատի, այդ արանքում քանի քառակուսի կիլոմետր կմնա Հայաստանից, ինչպիսի իրավազորություն Հայաստանը կունենա սեփական տարածքում, իրանց առանձնապես չի հետաքրքրում։ Կրկնում եմ, որևէ մեկս կոմունիկացիաների ապաշրջափակմանը դեմ չենք։ Բայց այստեղ այդ հարգարժան տիկինը շատ բացահայտորեն իրանց ստրատեգիական շահը Հայաստանի հետ կապված ասել է, ինչա միջին միջանցք, ես ուզում եմ մեր հասարակությունը հասկանա։ Դա կենտրոնական Ասիայի երկրները Եվրոպային կապող ճանապարհը, որը պիտի շրջանցի Իրանը եւ պիտի շրջանի Ռուսաստանը, դրա համար էլ միջին միջանցք է կոչվում։ Միջին միջանցքի մաս է կազմում թրիփը, այսինքն այն 42 կիլոմետրանոց տարածքը, որը ադրբեջանցիք Զանգեզուրի միջանցք են ասում, մենք ու ամերիկացիք թրիփ ենք ասում, ամեն մեկը իր ճաշակով է ասում, մեկն էլ կարող ասի Մելանիայի կածան կամ եսի միշ, չգիտեմ, ամեն մեկը իր ճաշակով կամ նախասիրությամբ ասում։ Հիմա այստեղ խնդիրն է, որ ինչպես Ադրբեջանում ու Թուրքիայում են երբեմն շատ դիպուկ արձանագրում, նաև մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունում, այստեղ անունը կարևոր չի։ Կարևորը պարամետրերն են շահագործման այդ ճանապարհի բովանդակությունը։ Իսկ բովանդակությունը այն խոսել ենք մեր հաղորդումներում դրա մասին, back office, front office, այդ վերահսկման ճանապարհի կատեգորիաներով դու իրավազորությունը դու սուվերենիտետը ձիճում ես այդ ճանապարհի նկատմամբ եւ ըստ էության սա շատ ավելի վատ կարգավորում է, քան նույնիսկ նոյեմբերի 9-ի Նյու Յորք կետում արձանագրված էր, ինչի մասին ես զգուշացրել եմ։ Հետևաբար ինչ տվեց Հայաստանին այս 2 օրվա Նիկոլ Փաշինյանին տվեց նախընտրական դիվիդենդներ, Հայաստանին տվեց ռիսկեր։ Այդ հիմա բանը կգնան երկրից այսօր երեկոյան Մակրոնն էլ կմեկնի, մյուս հյուրերը կարծում եմ արդեն մեկնել են, իրանց բարի գալուց եւ բարի ճանապարհ իհարկե, բայց այդ էքստազը կանցնի ԿՊ-ական, երեք մարդը միած ստատուս են, չէ՞ գրում, կմնան քո 4 խնդիրները Ռուսաստանի հետ։ Եթե մեկը քո տուն կռիվ է բերել Ռուսաստանի դեմ, Ռուսաստանը հակազդելու է դրան։ Եվ ինչպես է հակազդել։ Ես չգիտեմ, այսօր էքստազի մեջ հայտնված մեր որոշ հայրենակիցներ, ԿՊ-ական վերնախավը եւ այլն օրինակ ինչ պատասխան են տալու, եթե Ռուսաստանը համարի, որ դու իր այդ ճշտամական բլոկի հետ հարաբերությունս մերձեցնում, որում բովանդակություններ չկա այդ մերձեցման տակ, եւ որոշի փոխել օրինակ տնտեսական փիլիսոփայությունը, քո այդ տնտեսական հարաբերությունների փիլիսոփայությունը, օրինակ որոշի, որ դու այլևս բարեկամական վարկագիծ չունես ու շուկայական գնով գազը պիտի ձեռք բերես։ Տնտեսությունը կհայտնվի կոլապսի մեջ։ Բայց այսպես կտրուկ որոշման կհանգեն, որոշումներ կանեն նրանք։ Լսեք, հարգելի հերիմիներ, դուք նորմալ եք չեն թվում, որ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը նույնիսկ իր դաշնակից պետությունների հետ քաղաքական խնդիրներ լուծելու նպատակով առևտրային պատերազմների մեջ է մտնում։ Օրինակ մաքսատուրքեր է բարձրացնում։
քանի հիմա եվրոպական երկիր ասեմ, որոնց մաքսատուրքերը բարձրացնում է, տնտեսական ճնշում է գործադրում կամ առևտրային, ստանում է այն քաղաքական պահանջների բավարարումը, որոնց նպատակով այդ սանկցիաները կիրառել էր, որից հետո վերացնում է մաքսատուրքերը։ Դուք նորմալ եք, կամ հեռուստադիտողների մեծ մասը նորմալ է, չէ՞ վերաբերվում են փաստին, որ Մորոյի դոկտրինի համաձայն ամերիկյան ուրեմն արևմտյան կիսագունդը հատվածը համարելով իր կենսական շահերի գոտի, Միացյալ Նահանգները նույնիսկ շատ բիրտ մեթոդներով միջամտում է Վենեսուելայի գործերին, Կուբայի ներքին հարցերին, Պանամայի հարցերին, որովհետև համարում է դա իր կենսական շահերի տարածք։ Ինչու մեր խիստ քաղաքենի, խիստ հումանիստական հայացքներ ունեցող, շատ անաչառ պսևդո արևմտամետները Թրամփի մատուցման այդ քայլերը համարում են խիստ օրինաչափ, բայց եթե Պուտինը իր կենսական շահերի գոտում նույնը անի, դա համարում են դեսպոտիզմ ու բռնապետություն։ Մենք այդ կետին չենք հասել, որպեսզի նման Ես վախենամ շատ մոտ ենք մենք այդ կետին, տեսեք։ Ինչու ենք։ Մեր մոտ արդեն պրոքսի պատերազմը, որն առայժմ միայն տեղեկատվական բաղադրիչներ ունի, այսինքն Մակրոնը այստեղ ռուսների հասցեն ինչ-որ բան է ասում, ընդեղից ինչ-որ Մեդվեդևն է ինչ-որ հայտարարություն։ Առայժմ տեղեկատվական պատերազմի դրսևորում է, բայց ոչ մի երաշխիք չկա, որ դա ոչ մի երաշխիք չկա, որ վաղը դա առևտրային սանկցիաների դրսևորում չի, մանավանդ դրա նշանները կան։ Այդ օզոնի եւ վայբերիսի հետ կապված պատմությունը, միլիոնից ավելի շշերի վաճառքից անելը բան ջերմուկի Ռուսաստանում, կան նշաններ, որ հետո չմոռանանք ապրիլի 1-ի մասին։ Ապրիլի 1-ին ամենաբարձր մակարդակով Հայաստանից զգուշացվել է, որ երկու բան արևս Ռուսաստանը չի հանդուրժելու, երկու աթոռի վրա նստելու քաղաքականությունը A եւ B լուզեր քաղաքականության հետևանքները Ռուսաստանի գրպանը խցկելու մարտավարությունն է, երկու բանը Մոսկվայում ասել են այլևս չի հանդուրժվելու։ Հիմա ինչի ենք մենք մտածում, որ այնինչ Ուկրաինայի Վրաստանի հետ պատահեց, մենք այնքան շուստրի ենք, եթե նույնիսկ Իջևանյան արմատներ ունի մեր շուստրությունը, որ Ռուսաստանում պիտի աշկ փագեն, իրանց շահերը հենց տրորվեց, այստեղ Ռուսաստանին սիրել չսիրելու հարց չի։ Ոնց որ Վենեսուելայում տրորվեց Միացյալ Նահանգների շահերը շատ կոշտ հակազդեցություն արեցին, կամ հիմա Պանամայի դրդում են, որ հակաչինական քաղաքականություն վարի, նույն բանը անելու է Ռուսաստանը։ Դե ամեն դեպքում դուք ասում եք առանձնապես որոշումներ չի կայացվել, մենք չենք տեսնում քայլեր դեպի Եվրոպա։ Անուսավորել են։ Ինչու պետք է անուսավորել են, բայց կարող են չանել։ Գիտեք, եթե լուսամուտի տակ, եթե Ռուսաստանի քթի տակ հակառուսական ստրիպտիզը դրա վնասակարությունը իր համար ինքն է որոշում, ցավոք սրտի մենք չենք որոշում։ Այսինքն դուք ասում եք այդ հակառուսականությունը շեշտադրվեց հատուկ այս իսկ երեք ինչի մասին էր այդ Զելենսկին դե խոսում էր, հասկանալի է, նրա բոլոր երկերը ուղղված են Ռուսաստանին։ Հակառուսական ելույթն է ունեցել Մակրոնը, ով չի ալարել երեք, մի թեթև Ռուսաստանին հիշել է։ Ես իհարկե հասկանում եմ, որ այդ ամեն ինչը արվում է, որովհետև Միացյալ Նահանգների հետ էլ խնդիր ունեն, Ռուսաստանի մոտ սուբյեկտություն բարձրացնելու խնդիր ունեն, այդ ամեն ինչը շատ հրաշալի հասկանում եմ, բայց քեզ մանրադրամ դարձնելով են դա անում, խնդիրը սրա մեջ է, թե չէ Աստված իրանց հետ Ռուսաստանի հետ խնդիրներ ունեն, թող գնան պարզեն այդ խնդիրները, ոչ էլ Ռուսաստանի շահերի պաշտպանն են, ոչ էլ ռուսական քաղաքականությամբ եմ շատ դեպքերում խանդավառված, ստեղ քո ռիսկերը հաշվելու խնդիրն է, ինչ է շահ այդ գագաթաժողովից եւ ինչ ռիսկեր կարող ես ունենալ, որովհետեւ կներեք, այնտեղ Մակրոնը կամ մյուսները շատ սրտաճմլիկ բաներ են ասում, որ մեր ականջներին շատ հաճելի է, բայց մեր գրպանին կարող է հարվածել Ռուսաստանը, իսկ այդ հարվածի դեպքում դժվար թե Մակրոնին քո գրպանը հուզի, կամ գրպանի պարունակությունը, հաստատ քո համար փող չի գտնվելու։
Քանի անգամ պետք է Եվրամիության ու Հայաստանի ղեկավարները հանդիպեն, կներեք նույն 2.5 միլիարդ դոլարի աջակցության փաթեթի մասին զրույցը լինի։ 2 տարի առաջ տրամադրվում այդ գումարի վերջո։ Ես չեմ հասկանում, բայց եմ ասում, ռեալ դիվիդենդ թող բերեն ցույց տան։ Ասեն, այ տեսեք, այս ռեալ դիվիդենդը կա, այս ռեալ դիվիդենդը կա։ Մենք էլ հասկանանք, ռեալ դիվիդենդը կա, գոյություն ունի, թե չէ հիմա այնքան զգայուն տարածաշրջանում ենք ապրում, որ այս գագաթա ժողովը իր համատեքստով ոչ միայն Մոսկվայում անհանգստություններ կարող առաջացնել, իսկ նաև մեր հարևան Իրանում, այսինքն Թեհրանում։ Դուք մի մոռացեք, որ այդ Իրանի դեմ ամերիկա-իսրայելական ագրեսիայի օրերին Իրանի գրեթե բոլոր հարևանները բացառությամբ Հայաստանի թիրախավորվել են։ Գրեթե բոլոր հարևանները։ Հիմա թողենք Ադրբեջանին իրանք էին թիրախավորել, Թուրքիային, թե ուրիշներն էին այդ սարքում, բայց արաբական ծոցի երկրները թիրախավորվեցին նաև։ Հիմա ինչ ենք մենք աշխարհաքաղաքական այս թեժ մրցակցության ժամանակ կողմերից ինչ-որ մեկի օգտին փորձում դիրքավորվել։ Այսօր կարդում եմ Հայաստան Եվրամիություն հռչակագիրը։ Քո հարցերը լուծել ես Նիկոլ Փաշինյան, դորդուբեշ ես արել, հիմա էլ այդ հռչակագրում Մերձավոր Արևելքի ու Ուկրաինայի կոնֆլիկտներին ես անդրադառնում։ Հասկանում եք, այդ adekvat չի։ Այդ կոնֆլիկտներում աշխարհաքաղաքական որևէ կենտրոնի հետ դիրքավորումը Հայաստանի կենսական շահերից չի բխում։ Իմ ասածը ես չեմ ասում պրոռուսական գիծ որդեգրենք, հիմա էլ արևմուտքի դեմ սուր ճոճենք։ Քավլիցի ոչ, բնավ։ Նման ոչ պնդում եմ անում, ոչ էլ նման բան։ Մենք ասում ենք հավասարակշռության դոկտրինը պտինգած լինի արտաքին քաղաքականության հիմքում։ Այո, Եվրամիության հետ պետք են շատ կառուցողական, շատ ինտենսիվ, թե դիալոգ, թե բանակցություններ։ Բայց կողմեր միջև լարվածությունը այնքան մեծ է, որ այդ բալանսավորվածությունը արդյոք ով ասես ես։ Հիմա ես Ղազախստանի օրինակը բերեմ օրինակ, էլի կրկին։ Ռուսաստանի հետ ռազմավարական դաշինք որևէ խնդիր չկա։ Եվրամիության հետ ավելի բարձր հարաբերությունների մակարդակ կան նույնիսկ Հայաստանը ունի։ Թուրքիայի հետ այն թուրքական աշխարհի կոնսոլիդացիայի բանում շրջանակում շատ կայուն հարաբերություններ։ Չինաստան ամենամեծ ինվեստորն է Ղազախստանում, այսպես շարունակեմ հիմա։ Մեր հարևան Ադրբեջանը ո՞նց է կարողանում բոլոր ազիմուտներում, որտեղ պետքա հակադրությանն է գնում, բայց կարմիր գծերը պահպանել։ Հիմա դու կարծում եք Հայաստանը չի անում այդպես եւ քայլեր հաջորդելու են թե ոչ։ Նիկոլ Փաշինյանը դարձել է եվրոբյուրոկրատների 6-նոցը ու Ալիևի վասալը։ Ու ասենք այս կոնտեքստում հնարավորություն եք տեսնում, որ ինքը հավասարակշռության դոկտրինը կարող է պահել։ Հիմա ասում եք ոնց որ բան լինի, կներեք, այն Սմատրիաշին լինի ռեգիոնի, իհարկե Փաշինյանի քաղաքականության հետևանքով։ Երևան չի գալի, որտեվ չի ուզում նույնիսկ պատրանք ձևավորի, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները այլևս կարգավորված են, թե նորմալացման տպավորություն չի ուզում ձևավորվի։ Տեսաղեր ցանում, սահմանում է հստակ իր օրակարգը, Նիկոլ Փաշինյանը չի էլ համարձակվում հակադրվի։ Այն կինը, որ ներկա էր Եվրախորհրդի նախագահ Ռոբերտա Մեծոլա կարծեմ, չէ՞։ Նա, ասենք, Ալիևի խոսքից անմիջապես հետո հակադարձեց, չէ՞։ Ասես կարող այնպիսի բանաձևեր ընդունվեն, որոնք ընդունելի չլինեն, ձեզ դուրս չգա, այսպես ասած։ Հիմա նա Ալիևը մեզ կամ մեր ժողովրդի մի հատվածին սեպարատիստ է համարում։ Մեր կորսված հայրենիքի ռազմաքաղաքական ղեկավարությանը պատերազմի հանցագործ է համարում։ Իսկն ուղիղ թքում է մեր ժողովրդի երեսին, Նիկոլ Փաշինյանն ասում է thank you։ Հասկանում եք։ Նիկոլ, դրա համար եմ ասում, եթե դուք կարծում եք, որ Ալիևի երջանիկ վասալը ու եվրոպական լիբերալների 6-նոցը կարող է հավասարակշռված արտաքին քաղաքականություն վարել,
Ուրեմն ես առարկություններս կանեմ։ Իդեպ Ալիևը, երբ որ անջատողական տրամադրություններ է համարում այն ամեն ինչ, ինչ Արցախում կատարվել է, նկատենք, որ խաղաղության համաձայնագրի մեջ էլ կա կետ, որտեղ պետք է պայքար մղվի, եթե ստորագրվի պայմանագիր անջատողականների դեմ, այսինքն եթե ինքը անջատողական է համարում, նաև այստեղ թող է նախապատրաստում հետագա նաև գործընթացների։ Պայմանագիրը ամբողջովին ադրբեջանական օրակարգով է ձևավորվել, վերանայելու կոչ չեմ անում, հետո հանկարծ բանը ասածս ուրիշ կերպ չընկալվի։ Ընդունեք դա լրիվ ադրբեջանական օրակարգով է ձևակերպել, բայց մի հատ ուրիշ ճշմարտություն էլ կա, հարգելի Էրմինի, որ խաղաղության պայմանագրի ստորագրմանը նախորդում են հակամարտության հետևանքների վերացումը։ Իսկ օրինակ ռազմագերիների առկայությունը հակամարտության հետևանք է։ Այսինքն, երբ որ ինստիտուցիոնալ մակարդակի պիտի բարձրացվի երկու երկրների միջև հաստատված խաղաղությունը, դրան նախորդում են պատերազմի հակամարտության հետևանքների վերացումը։ Ես մի ոչ ավելորդ օրինակ եմ էլի ուզում բերել, որ մեր հեռուստադիտողը լավ հասկանա ինչի մասին ենք խոսում։ Նույնիսկ թեժ պատերազմի ժամանակ չկա ամիս, որ Ռուսաստանն ու Ուկրաինան գերիներ չփոխանակեն։ Հիմա օրինակ այս հանդիպումից հետո կարող ենք ակնկալել, որ միակ այդպես երևացող քայլը, որ կարող է լինել, գերիների վերադարձը կարող է լինել, այն էլ ոչ բոլորը Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության մասով չի խոսվում, այո, մնացածի մասով։ Աստված տա ճիշտ լինի։ Ֆոն դեր Լայնը Ադրբեջանում է այդ հարցը ասել է։ Ֆոն դեր Լայնը դրա համար հետո Մակրոնն է ասել, կալացնել է գնացել Ֆոն դեր Լայնն էլ Իտալիայի վարչապետն էլ, նրանք Բաքվում են, նրանք ավելի շուտ գնացել են բալանսը պահելու համար, որ հանկարծ Ալիևը չնեղանա, որ Երևանում այդքան ուշադրություն դարձրեցին իր վասալին, իրեն անտեսելով։ Իրանց համար կարևոր գործընկերը Ադրբեջանն է, Հայաստանից իրանք ստանալու ոչինչ չունեն։ Ռուսաստանի համար էլ է իդեպ հիմա ավելի կարևոր գործընկեր Ադրբեջանը, այդ բոլոր աշխարհաքաղաքական կենտրոնները։ Դու գին վճարողն ես։ Այն բանի չեմ ուզում այդ հրաշալի ստեղծագործության այդ խեղճ հերոսի կերպարով ասեմ, բայց Նիկոլ Փաշինյանին մնացել է Թումանյանի խեղճ Կիկորի դերը, որը էստի համեցեք գորալուց բացի ուրիշ բան չի կարող անել։ Հիմա Մակրոնը խոստացել է Ալիևի հետ խոսել գերիների մասով։ Եկեք շատ կոպիտ չպատասխանեմ։ Ինչու կարծում եք Ալիևը դեպի որոշի Մակրոնի զանգեն հարաբերս ուզում է պատասխանել։ Ինչու այդքան չէ, բայց կներեք, բայց իր կշիռ ինքը շատ լավ հասկանում է։ Թրամփն էր խոստացել։ Բայց ինչպես տեսնում եք, այնտեղ 19 գերի կա։ Հետո մի մոռացեք, որ այնքան էլ հարթ չեն Ադրբեջանի եւ Ֆրանսիայի հարաբերությունները, իսկ Ֆրանսիան այդ անհրաժեշտ գործիքակազմը չունի Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու համար։ Այնուամենայնիվ Ֆրանսիան ոչ Միացյալ Նահանգները, ոչ Ռուսաստան։ Սա մեկ։ Երկրորդը Ֆրանսիան պիտի ցանկություն ունենա նման բան անելու։ Էներգետիկ սեկտորում շատ մեծ ներդրումներ ունի Ֆրանսիան Ադրբեջանի հարցը իր միլիարդավոր դոլարներն են իր համար շատ կարևոր, թե մեր գերիների ճակատագիրը։ Դա էլ երկու։ Երրորդն էլ դա չի նշանակում, որ գիտեք, երբ որ ես ասում եմ Ադրբեջանի վրա ուղղակի ազդեցություն լծակներ չունի ազդելու, դա չի նշանակում, որ ես գերագնահատում եմ Ադրբեջանի հնարավորությունները։ Շատ դեպքերում հաջողություններից արբեցած եւ ադեկվատությունը կորցրած մարդու տպավորությունն է թողում Ալիևը, բայց եկեք ընդունենք, որ կարճաժամկետ հեռանկարում այնուամենայնիվ այս տուրբուլենտության պայմաններում այդ ագրեսիվ մեծապետական օրակարգը Ալիևի դերևս աշխատում է։ Նաև այսօր Ֆրանսիայի հետ պայմանագիր կնքվեց, փաստաթղթեր ստորագրվեցին, մանրամասները դեռևս չի ներկայացված, բայց ամեն դեպքում հայ-ֆրանսիական հարաբերությունները ոչ Փաշինյանից են կախված, ոչ Մակրոնից։ Ամենամեծ վնաս հայ-ֆրանսիական հարաբերություններին տվել են հենց Փաշինյանն ու Մակրոնը։ Ես միանշանակ ասեմ, հայ-ֆրանսիական հարաբերությունները ավանդույթի ուժով բարեկամական են, քաղաքակրթական շատ մեծ հետք ունեն այդ հարաբերությունները եւ այդ հարաբերությունների վրա իսկապես պիտի դողալ։ Ես հույս ունեմ, որ հունիսի 7-ին մի պատմական սխալ հայ ժողովուրդը կուղի Նիկոլ Փաշինյանին դեն նետելով կառավարական շենքերից հաջորդ տարի Ֆրանսիայի ժողովուրդը ավելի արժանապատիվ նախագահ կընտրի։ Եվ
Նախագահի փոփոխությունը ինչ որ բան Չէ, Ֆրանսիան մշտապես Հայաստան, այնտեղ մեյնսթրիմի բոլոր կուսակցությունները Հայաստանի եւ հայ ժողովրդի նկատմամբ շատ բարեկամական կեցվածք ունեն։ Ես միայն ուրախ եմ հայ-ֆրանսիական հարաբերությունների զարգացմամբ։ Ես ասացի, որ երկու մարդիկ են ավելի շատ խանգարում այդ հարաբերություններին։ Հիմա բայց Ֆրանսիայի կոնտեքստից դուրս գանք, ռազմավարական համագործակցության փաստաթղթեր Հայաստանը երևի մենակ Հոնդուրասի հետ չի ստորագրել, բայց այդ պայմանագրերը ինչ են տալիս Հայաստանին, ոչ խորհրդարանով են վավերացվում, тэгэхээр այնքան ոչ իմպերատիվ բնույթի փաստաթղթեր են դրանք սիմվոլիկ նշանակության, որ ոչ խորհրդանի վավերացման նահաստում, ոչ ինչ-որ պարտադիր կատարման կետեր կամ մեխանիզմներ դրանցում կա։ Հա, ստորագրվում է, այս ընթացքում կարծեմ երեք չառաջորել մեծ Բրիտանիայի հետ ստորագրվեց, ինչ-որ էլի երկրներ կան։ Դե, այն էլ Բուլղարիայում, բա տեսեք, բա դες դրա համար տաղանդ է պետք։ Բուլղարիայում ուրեմն երկրի նախագահը չի բանը, իրաց Վահագն Խաչատրյանն է, էլի, չգիտեմ դաշնամուր նվագել սիրում է թե չէ, չնայած երեք նա տաղանդ բացահայտվեց Վահագն Խաչատրյանի, բանից ասում դամքաշա լավ։ Տեսնում եք երկու երաժիշտների ոնց էր վերահսկում են դաշնամուր նվագողին ու թմբուկ խփողին։ Բանը, բայց տեսեք, Բուլղարիայում նախագահը շատ սահմանափակ նշանակ լիազորություններ ունի։ Այնտեղ հաղթել է Ռուսաստանի հետ գործընկերության մեծ ջատակով Ռադևի կուսակցությունը։ Եվ հիմա ձևավորվում է կառավարություն։ Այս սահմանափակ լիազորություններ ունեցող ու Ռադևի հետ ոչ այնքան ջերմ հարաբերություններ ունեցող տիկնոջ հետ ստորագրված փաստաթղթի իմաստը որն էր, ճիշտ ասած, այդքան էլ լավ չհասկացա։ Հիմա դուք առանձնապես ասում եք Հայաստանին առանձնապես բան չի տվել, ուղղակի շոու էր, Փաշինյանին աջակցություն էր, ոչ թե Հայաստանին աջակցություն, բայց ամեն դեպքում այդ աջակցությունը փաստորեն եղավ Փաշինյանին, եթե այդպես է, եւ սա նշանակում է, որ դիրքերը ավելի ամրացավ նրա։ Նախընտրական կամպանիայում գուցե սոցիոլոգները ավելի լավ կասեն, բայց Օրինակ այսօր համերգ է Գյումրիում, Մակրոնի հետ միասին կլինեն։ Հասարակական խմբերի համար հաճելի է, որ իրանց ղեկավարը, եթե նույնիսկ այդ ղեկավարը Քաշնազարի ու Ծախոր Պავლոսի սիմբիոզն է, ասենք նկարվում է աշխարհի ազդեցիկ առաջնորդների հետ։ Մանավանդ անդադ նվաստացած, պարտված էս բանի շոկի մեջ գտնվող հասարակության համար։ Ասում են նրանց բերեց Հայաստան։ Հայաստանը չէին ճանաչում, չգիտեին, հիմա գիտեն, օրինակ նկարներ նվիրեցին Նիկոլ Փաշինյանին, իսկ երկրին ռիսկ էր այդ մարդիկ։ Իրանք թքած ունեն երկրի վրա, ես իրանց չեմ մեղադրում, իրանք առաջնորդում են իրանց շահերով։ Բա յուրաքանչյուր աշխարհակաղակական կենտրոնի ղեկավարել խնամքով իր վեցնոցին գուրգուրում է, որպեսզի հետո այդ վեցնոցին քսի տա իր հակառակորդ աշխարհակաղակական կենտրոնի վրա։ Նույն ձևի իր վասալին Ալիևն է գուրգուրում, որպեսզի խելոք կատարի պարտավորությունները։ Հիմա Նիկոլ Փաշինյանը դիվիդենդներ շահեց։ Վաղուց ուղղակի Նիկոլ Փաշինյան եւ Հայաստան միավորները իրար հակառակ են շարժվում։ Այսինքն այն ինչ որ օգուտ է Նիկոլ Փաշինյանին, մեծ հավանականությամբ խիստ մեծ ռիսկեր է ստեղծելու Հայաստանի համար։ Հիմա այս դեպքում մրցակցությունը ինչպես է լինելու, անհավասար մրցակցություն չէ Փաշինյանի հետ, եթե այսպիսի աջակցություն է ստանում, մարդկանց տպավորում է այս ամենը։ Դժվարացավ ընդդիմության գործը, որովհետև այդքան տղա բերեց երեք Նիկոլ Փաշինյանը, որը նաև մեր ժողովրդի վրա։ Ընդ որում ես ենթադրում եմ, Աստված տա սխալվեմ, որ այս նոր ռեպրեսիաներելու կարտ բլանշ էր նաև։ Հիմա նոր ռեպրեսիաներ կսկսվի, տեսնեք վաղվանից։ Եվ նրանք խիստ հումանիտար եվրոպացի փոփուշներին որ ճանապարհի, դրանից հետո կանցնի նոր ռեպրեսիաների, բայց գիտեք ինչ կա, ինչքան էլ եվրոտյունինգ լինեն, եվրոռեմոնտ լինեն, բանը եւ այլն լինեն, մի հատ ուրիշ փաստ էլ կա, այնուամենայնիվ հասարակության մեծամասնության մոտ այս իշխանությունը կորցրել է վստահությունը։ Հայ հիմանդիմության սպիկերների նաև իմ խնդիրն է հասարակությանը բացատրել այս իրողությունները եւ ռացիոնալ քվեարկության տանել հասարակությանը։ Կարողացանք անել, շատ լավ, չկարողացանք անել, բոլորս կայտում ենք Նիկոլի Տիտանիկի վրա։
Եվ ինչ պետք է անել։ Ժողովրդին համոզել, որ անպայման մասնակցեն ընտրությունների, մեծ մասնակցության պարագայում հատուկ քարոզի անհրաժեշտություն էլ չկա, Նիկոլ Փաշինյանը անխուսափելի պարտվելու է։ Այսինքն Տիտանիկի վրա մնալու է միայն ինքը։ Մեր խնդիրն է, որպեսզի այնպես անել, որպեսզի Նիկոլ Փաշինյանի Տիտանիկի ուղևորները լինեն միայն Նիկոլ Փաշինյանն ու իր գյադա-գյուդեքը, ոնց որ Վանոն կասեր։ Փաշինյանը հակառակն էր ասում այն օր ազգային ժողովում, ասում էր այդ տապանի մեջ ենք բոլոր ընդդիմադիր ուժերին դնելու եւ բացծով ուղարկենք ընտրություններում վերջնականապես հրաժեշտ տանք այդ քաղաքական ուժերին, նոր քաղաքական ուժեր։ Մերը տապանա իրանն էլ Ալիևի մեջլիսա։ Ժողովուրդը որոշի տապանն ընտրում արժանապատվության իր խորհրդով, թե Ալիևի մեջլիսի ծաղրածուին։ Իսկ այն դասավորվածությունը, որ եղավ ընդդիմադիր դաշտում եւ մասնակցությունը, որ կա, փոփոխությունների կարիք չունի, կարծում եք, օրինակ որոշ ուժեր չմասնակցեն, վերջում որոշեն, Գիտեք, հիմա ես ինչ ասեմ, կստացվի մյուս ուժերի թերագնահատում եւ մյուս ուժերը կվիրավորվեն, որովհետեւ կասեն դու ինչ-որ քաղաքական ուժի առանցքային ֆիգուր ես, ինչ ես գնահատական տալի։ Բայց դուք ամեն դեպքում ռեալ գնահատեցիք ձեր շանսերը եւ չմասնակցեցիք առանձին։ Հիմա օրինական ուժեր այդպես չեն անում, առանձին են մասնակցում, բայց իրենց ընդդիմադիր են համարում։ Ինչպես խոստացել էի հասարակությանը, նույն ձևի էլ արել եմ։ Ես ասում եմ, մրցակցության ելքը որոշվելու է մի կողմից իշխանության, մյուս կողմից ընդդիմադիր 3 առանցքային ուժերի հարաբերակցությունից։ Ամենայն հարգանքով մյուս դերակատարների մասով, բայց ակնհայտ է, չէ, որ ծանրության կենտրոնը այս 4 քաղաքական միավորներն են եւ նրանց հարաբերակցությունից է որոշվելու հունիսի 8-ին ինչպիսի Հայաստանում կարտնանանք Հայաստանում, որտեղ ասող Ալիևն է, թե կարտնանանք Հայաստանում, որտեղ սեպտեմբերի 21-ի խորհուրդ ենք վերահաստատի։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցում էի Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորության թեկնածու քաղաքագետ Սուրեն Սուրենյանցի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։